Ամերիկյան ընտրություններին մոտ 100 օր է մնացել եւ ԱՄՆ նախագահի հանրապետականների թեկնածու Դոնալդ Թրամփը լայն թափով հարցակման է անցել դեմոկրատների թեկնածու եւ երկրի փոխնախագահ Քամալա Հարիսի դեմ։ Այժմ ունենք նոր զո, Քամալա, բոլորովին նոր։ Անկեղծ ասած, նա արմատական ձախ ցնորվածի մեկն է։ And honestly, she's a radical left lunatic. Հարիսը պատասխանել է Massachusetts նահանգի Pittsfield քաղաքում կայացած քարոզարշավի ժամանակ։ Հավանաբար նկատել եք, որ Դոնալդ Թրամփը որոշ կեղծիքներ է տարածում իմ անցյալի վերաբերյալ։ Այնինչ ասում է նա ու իր փոխնախագահի թեկնածուն ուղղակի տարօրինակ է։ Հարիսի նախընտրական թիմի ներկայացմամբ նախկին դատախազը $200 միլիոն է հավաքել նախընտրական արշավի համար, եւ այդ միջոցների 66%-ը ստացել է առաջ չին անգամ հանգանակություն կատարող նվիրատուներից։ Նյու Հեմփշիրի հանրապետական նահանգապետ Քրիս Սունունուն ակնկալում է, որ Հարիսի տեխնացության շուրջ ոգևորությունը կվերանա առաջիկա ամսում։ Խորհուրդ է տալիս Թրամփի թիմին ուշադրության կենտրոնում պայել քաղաքական հարցերը, զերծ մնալով անձնական բնույթի արձակումներից։ Կենտրոնացեք մարդկանց անհանգստացնող հարցերի շուրջ, մարդիկ չեն կարողանում վճարել իրենց վարձերը։ Անհանգիստ են, քանի որ իրենց տանը կամ համայնքում ապահով չեն զգում։ Սա այն է, որը կդրթի նրանց նոյեմբերին գնալ եւ քվեարկել Թրամփի օկտին։ Մերիլենդի դեմոկրատ նահանգապետ Ուես Մուրի կարծիքով ապագայի վերաբերյալ Հարիսի տեսլականը կօգնի դեմոկրատներին շահել չկողմնորոշված ընտրողների ձայները։ Կարծում եմ, հիմա վերջապես կարող ենք խոսել մարդկանց ընտրության մասին, որ ոչ միայն ժողովրդավարությունն է դրված սեղանին, այլև մեր հիմնական արժեքները եւ այն, թե ինչ ենք մենք մտածում տնտեսական ազատությունների մասին։ Այս ամենը կորոշվի ընտրությունների ժամանակ։ Սպասվում է, որ Հարիսը կհայտարարի իր փոխնախագահի անունը դեմոկրատների համերգային համագումարից առաջ, որը նախատեսված է օգոստոսին Չիկագոյում։ Ջոն Սպիկմանը, ով նաև Ռոդ Այլենդ նահանգի օրենսդիրներից է, ասում է, որ թեկնածուները սովորաբար փոխնախագահ ընտրում են այնպիսի մարդկանց, որոնք կարող են նոր ձայներ ապահովել։ Աշխարհագրական առումով հաճախ այդպես է արվում։ Հարիսը ամենաարևմտյան ափից է, ուստի եկեք ընտրենք մեկին միջին արևմուտքից, ով կարող է ձայներ բերել, որոնք դեմոկրատները այլ կերպ չէին ստանա։ Արջևում Հարիսին հագեցած շապատ է սպասվում, նախատեսված է նրա քարոզարշավը Ատլանտայում։ Թրամփն առաջիկա օրերին նախընտրական միջոցառումներ կանցկացնի Փենսիլվանիայում, Նևադայում եւ Արիզոնայում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։